Ես ընդհանրապես վերջին շրջանում մի հետևյալ հարցի վրա եմ դուրս եկել, որը նաև վերջերս հրապարակային եմ դրա մասին խոսում, մենք պետք է շատ սկզբունքային որոշում կայացնենք, ում համար է դպրոցը։ Ես շատ կարևոր հարց է, որովհետև երբ որ ես իմ նամակագրությունը երբեմն ամփոփում եմ այն նամակները, որ ես քաղաքացիներից եմ ստանում, երբեմն ես տպավորություն եմ ստանում կամ կարող եմ տպավորություն ստանալ, որ դպրոցը հաշվապահների համար աշխատատեղ է, դպրոցը տնտեսվարների համար աշխատատեղ է, դպրոցը կներեք մակրուհիների համար աշխատատեղ է, դպրոցը ընդհուպ ուսուցիչների համար աշխատատեղ է, բայց ես դպրոցը գյուղի համար կարևոր ենթակառուցվածք է։ Ես եկել եմ այն եզրակայությամբ, որ մենք այս բոլոր հարցերին պետք է պատասխանենք ոչ, միանշանակ պետք է պատասխանենք ոչ, որովհետև դպրոցը երեխայի համար է, դպրոցը մենք ինչի համար ենք պահում, ինչի համար ենք դպրոց ստեղծել, որովհետև այն ընկալումը, որ մենք դպրոց ենք ստեղծել, որ աշխատատեղ լինի, սխալ ընկալում է, իսկ ինչ ենք դպրոց ստեղծել, որ աշխատատեղ լինի, աշխատատեղ լինելու համար գուցե պետք է բան ստեղծենք, չգիտեմ, շին վերանորոգման արտադրամաս պետք է ստեղծենք, դպրոցը երեխայի համար է, և ցանկացած տեղում, երբ որ մենք կասկածի տակ ենք առնում, Հայաստանի Հանրապետության առանց բացառության բոլոր երեխաների համար նույն մակարդակի և բարձր մակարդակի կրթություն ստանալու ոչ միայն իրավունքը, որևէ դե յուրե փաստաթղթի մեջ ուղակի գրած, այլև դրա հնարավորությունը, մենք գնում ենք սխալ ճանապարհով։ Եվ այս առումով նաև ես վերջերս շատ հաճախ հանդիպում եմ այսպիսի հարցադրմամբ, խնդրում ենք գյուղի դպրոցը չփակել, և հիմնականում այս շեշտադրումը արվում է այն գյուղերում, որտեղ կան դպրոցներ, որտեղ կան փոքրաթիվ աշակերտներ, 5, 7, 10, 20, և կա դպրոց, և նրանք ասում ենք, որ եթե, և մենք ինչ ենք անում, մենք ստեղծում ենք մոտակա մի ամենահարմար տեղում կրթահամալիր, նոր դպրոց ենք կառուցում, և բոլոր այս գյուղերը, բնակիչներ, որոնք ասում են, որ գյուղի դպրոցը մի փակեք, մենք ասում ենք գյուղում մենք դպրոց չենք փակում, մենք գյուղի համար նոր դպրոց ենք կառուցում, մենք գյուղի համար նոր դպրոց ենք կառուցում, որովհետև ոչ մեկ չի ասել, որ գյուղի դպրոցը պետք է առնի գյուղապետարանի շենքի հետևին, երկրորդ է, այդ դպրոց տանող ճանապարհները պետք է նորոգենք, ինչպես այս դահլիճում քննարկել ենք, երրորդը, պետք է ձեռք բերենք տրանսպորտային միջոցներ, ովքեր առավոտյան երեխաներին կտանեն իրենց դպրոց, երեկոյան կբերեն նորմալ բարեկարգված ճանապարհներով դեպի հետ իրենց բնակավայր, և էլի ուզում եմ ասել, որ այն ընկալումը, որ գյուղը, դպրոցը գյուղի ենթակառուցված է, դա սխալ ընկալում է, որովհետև ասենք շատ գյուղերում կա, ասում եմ, որ եթե դպրոցը փակվի, գյուղը կդատարկվի, ես հարց եմ տալիս, ասում եմ, այդ գյուղում ենթադրենք 30 տարի առաջ քանի աշակերտ է եղել, եղել է ենթադրենք 300 կամ 150 աշակերտ, այսօր ինչքան է, 30-40, բայց եթե տենց էր, գյուղը դատարկվել է գյուղի դպրոցի առկայության պայմաններում, այդ թվում են պատճառով, որ բազմաթիվ ծնողներ տեսել են, որ իրենց երեխան նույն կրթությունը չի ստանում, ինչ որ ստանում են ասենք մարզկենտրոնի կամ Երևանի երեխաները, ասել են, չհասկացանք, մենք երեխեքը դատապարտված են, մենք էլ գնանք Երևանում մի կերպ թեկուս յոլա գնանք, բայց մեր երեխեքը գնան ավելի լավ դպրոց, և հետևաբար այս ամենը գյուղի զարգացման մասին է, և ոչ թե հակառակը, հաջորդ մի կարևոր առանձնահատկության մասին եմ ուզում խոսել, ուրեմն դուք շատ ճիշտ նշեցիք, որ մենք նայում ենք դասակիրքը, ասում ենք, դե այս մեր կրթության բաննա, շրջանակնա, դա չի մեր կրթության, նույնիսկ դասագիրքը և զուտ առարկայական չապորոշիչը ամբողջ կրթությունը չի,
Որովհետև կրթության պարտադիր պայմանը երեխաների սոցիալիզացիան։ Պատկերացրեք երեխա, որը ավարտում է դպրոցը եւ իր ողջ դպրոցական կրթության ուսումնառության ընթացքում շփվում է ընդամենը 10 համա 10 կամ 20 այլ երեխաների հետ այդ դպրոցում։ Մենք ունենք վերլուծություն, թե սա ինչ խնդիր է առաջացնում։ Հետագայում, երբ որ մենք բանակում եւ այլն տարբեր տեղերում խնդիր ենք տեսնում մեծ միջավայրերում երեխաների հաղորդակցվելու պրոբլեմների, մենք ամենա տարբեր պատճառներ փնտրում գտնում ենք, բայց երբեք չենք անդրադառնում այս թեմային։ Երբեք չենք անդրադառնում այս թեմային, որ մի ոպե այս երեխան միչև բանակ գնալը ինքը 20 հոգուց ավել միջավայրի հետ շփվելու իր հասակակիցների փորձ չունի։ Եվ մենք իրան 20, որ պատկերացեք 18 տարի երեխան ապրել է մի միջավայրում, որտեղ շփվել է 20-30 հոգու հետ։ Ի մենք իրեն հանում տանում ենք մի տեղ, որտեղ ինքը միանգամից հայտնվում է 500 հոգու միջավայրում։ Ու մենք այս բանը, այս խնդրը, թե սա ինչ իրավիճակ է բերում, շատերը չեն պատկերացնում։ Շատերը չեն պատկերացնում։ Եվ սրանք լրջագույն խնդիրներ են, մենք հետո այդ պատճառահետևանքների բանը չենք գտնում, տենց էլ չենք գտնում, որովհետև մենք այս վերլուծությունները չենք անում, դու որ ուզեն անկել կարողա չկարեն անկանենք, որովհետև այդ վերլուծությունը անելու կարողություններ չունենք։ Եվ հետևաբար ես արձանագրում եմ, այսօր մենք պետք է այդ արձանագրումը անենք։ Դպրոցը բուլկի թխողի համար չի, դպրոցը ջեմ արտադրողի համար չի, դպրոցը հաց արտադրողի համար չի, դպրոցը էլեկտրիկի համար չի, դպրոցը սանտեխնիկի համար չի, դպրոցը նույնիսկ ուսուցչի համար չի, դպրոցը տնորենի համար չի, դպրոցը նույնիսկ ընտրական տեղամասի համար չի, դպրոցը երեխայի համար է։ Ուրեմն մենք պետք է կառուցենք դպրոցները երեխայի համար, մենք պետք է կառավարենք դպրոցները երեխայի համար, դպրոցը երեխայի համար, մյուսները բոլորը երեխաներին սպասարկող անձնակազմ են, երեխաներին ծառայություն մատուցող անձնակազմ են։ Այս ընկալումը պետք է փոխել, եւ ոչ թե երեխաները բանն են, դպրոցական ենթակառուցվածքի բանն են, ատրիբուտը, երևի ատրիբուտը ամենահարմար բառն է, որ ավելի կոպիտ բառ չօգտագործի։